դրսից։ Երկրորդը դա բնակարաններն է, որ ասենք, պատկերացրեք, 37 տարի մարդիկ մնացել են այդ տնակների մեջ։ Ցավում եմ, որ այն ժամանակ, երբ որ Խորհրդային Միությունը կառուցում էր բնակարանները 58 թաղամասում եւ այդ ամեն տեղը, ՀՀШ-ի պարագլուխներն ասում էին, թե մենք մեր ձեռքով մեր տունը պիտի կառուցենք, եւ եկան այստեղ ռուսներին այստեղից դուրս հանեցին, եւ մեր ձեռքով մեր տունը կառուցելը տևեց 37 տարի։ Ուրեմն այն ժամանակվա ռուսների թողած այդ շին մատերիալով եւ ամեն ինչով կարելի էր երկու Հայաստան կառուցել եւ այդ եկած օգնություններով։ Չեմ ասում, որ գործարանները համալրվել էին 21-րդ դարի ամենաժամանակակից մեր կենասարքավորումներով եւ ցավոք սրտի պետության աչքի առջեւ ինչ որ մի հատ տնօրեն, սուտ տնօրեն, Քավուտյան Նոխազը, այս այդ ժամանակվանից մինչև հիմա սուտ տնօրենների անունն են տալիս, մեկ է քաղաքապետերի, որովհետև ուրեմն Քավուտյան Նոխազը իրենք են հանդիսանում։ Ուրեմն ամբողջությամբ վաճառեցին Թուրքիա, Պարսկաստան եւ դրսում վաճառվեցին։ Ոչ մի մեքենասարքավորում չմնաց, գործարանները անդերուտուս մնացել է, պատկերացրեք հսկայական Գուլբան Ասկեղենի գործարանը, որ պահում էր ամբողջ համամիութենական նշանակություն ունեցող գործարանները, այսօր ինչ որ մի քանի մի հոգի ասենք սեփականաշնորհել է, պետությունը չի կանչում, ասում թե գիտեք ինչ կա, ես ինչով օգտակար լինեմ, ինչ վարկեր տրամադրեմ ձեզ, որպեսզի կարողանաք աշխատատեղեր ստեղծել։ Մոսկվայից ու դրսից մարդիկ եկել են այստեղ գործարան են բացել, հենց այդ գործարանի մեջ տարածքները վերցրել են, ուրեմն արտադրանք են, աշխատատեղ են ստեղծել, բայց պետությունը չի կանչում, չի զգաստացնում մարդկանց, չի կանչում, չի օգնում, որովհետև բանկային մի համակարգ կա, բանկային, որ ասենք դա կործանման, որ երկիրը, որ բանկերը 18-ից 25%-ով վարկեր են տրամադրում, ուրեմն գիտեցեք, դա երկիրը տանում է կործանման։ 0.25% գումարները վերցնում են, իրանց ընտանիքների մեջ բաժանել են, բանկեր են ստեղծել, բոլորի ժողովրդի վրա 18-ից 25%-ով վարկերը տրամադրում են։ Հիմա էլ ուզում են սահմանը բացել Թուրքիայի։ Թուրքիայի սահմանը, որ բացեցին, Թուրքիայում վարկերը 2-ից 4% է, բացի դրանից գործարարներին տալիս են 1% կամ ընդհանրապես տոկոսներ չեն վերցնում։ Եվ հիմա այդ գործարարները 2%-ով վարկերը վերցրած 25%-ով Հայաստանի գործարարները։ Դուք պատկերացնում եք ինչ որ կա փակվելու է։ Հեչ, պետությունը մոտիկ չի գալիս, իրանց համար այդ հարցերը նշանակություն չունի, ընկել են ստից, հադիկ-հադիկ, ջիպ-ջիպ, չգիտեմ, կատլետ առ կատլետ հետ ենք վերադարձնելու այդ սկզբունքին, արդեն հասկանալի է այդ ամեն ինչը։ Հետո գիտեք ինչ կա, մի բան էլ ասեմ, էլ չեմ ուզում ես այդտեղ շատ խորանալ, քանի որ հիմա ուրիշ ձևի չընկալվի, բայց ինչ ձևի ուզում է թող ընկալվի, բայց մի բան ուզում եմ ասել։ Այո, այն ժամանակ, որ եկա քաղաքապետարանի 99 թվականին եւ ժողովրդի մեջ մեծ անդունդ էր գոյացած։ Ես կարողացա այդ անդունդը փոխել եւ դարձնել, որ ժողովուրդն ասում էր. «Գնանք հերանցս տուն»։ Քաղաքապետարանը դառավ ժողովրդի հերանց տունը։ Եվ ցավում եմ, որ իմ 13 տարիներից հետո, որ քաղաքապետարանի կողքից անցնում էին, անեծքով էին անցնում մարդիկ։ Ամբողջ գործարար մարդիկ դատարաններում են լցված։ Փոխհատկացումներ չի արվում, ավարտական ակտեր չի տրվում։ Իմ ժամանակահատվածից մարդիկ բնակելիներ են կառուցել, կենցաղ սպասարկման օբյեկտներ են կառուցել, ավարտական ակտ չեն տվել։ Մարդիկ մտել են դատարան, 50 միլիոն քաղաքապետարանին տուգանք են դրել։ 50 միլիոն դրամ, հստակ ազգանունը կասեմ, եթե պետք եղնի։ Ուրեմն պատկերացրեք, ինչի չեն տալիս ավարտական ակտերը մարդկանց։ Ինչի հողհատկացումները կարճել են մարդկանց, մի սանտիմետր աջ է, 10 սանտիմետր ձախ է։ Յուրաքանչյուր քաղաքապետի գնահատականը փոքր եւ միջին բիզնեսի խթանումն է։ Եթե ուզում եք որևիցե մեկին գնահատական տալ, տեսեք իր օրոք, ինչքան կենցաղ սպասարկման օբյեկտներ է կառուցվել եւ բնակելիներ է կառուցվել։ Երկրաշարժից հետո 90%-ով քաղաքի շենք-շինությունները ավերվել է։ Ինձ այսօր մեղադրում են, թե ինչի համար է տարածք տվել, որ մարդիկ իրանց համար բնակարան են կառուցել։ Ինձանից առաջ Միքայել Վարդանյանի ողորմի իր գերեզմանին, իր տված հողհատկացումները ընդཐུպ կամ Համբարձումյան կառներին նորից ինձ են մեղադրում։ Բալասանյան Սամվելի ժամանակահատվածի հողհատկացումները դատախազությունը ինձ է մեղադրում։ Քաղաքական պատվերը սարսափելի երևում է, բայց ես այս ամեն ինչը տեսնելով ես եկել եմ, ստանձնել եմ ու պետք է գնամ առաջ, որովհետև իմ Տերս Աստված է։ որովհետև ես իրոք հավատում եմ եւ գիտեմ, թե ուր եմ եկել, ինչի համար եմ արել ու ոնց եմ արել։ Լավ, մի քանի բան ուղղակի այսպես շատ չխորանամ, կարևորը այդ բարոյական մթնոլորտը հետ եմ վերելու։ Տուրիզմի զարգացման հարցերը միանշանակ հատուկ բաժինով, չգիտեմ, ես բաժին էի ստեղծել, մնացել է այդ բաժինը թե ոչ։ Հատուկ զբաղվելու ենք տուրիզմի հետ կապված, որը շատ կարևոր է։ Քաղաքում այսօր դպրոցական տուրիզմն է զարգա, որ ասում են տուրիստը, տուրիստական քաղաք է դարձել, ոչ։ Ես այնքան այն ժամանակ տեսել եք ազգային ժողովում եւ մնացած ամբողջությամբ պայքարել եմ իրենց դեմ, որ տուրիստները, որ գալիս են Երևան, Էջմիածին, Սևան, Գառնի Գեղարդ, այն ժամանակ գնում էին Արցախ ու հետ էին գալիս։ Ուրեմն Գյումրին ընդհանրապես հանված էր տուրիստական այդ ցուցակներից։ Պատկերացրեք 1700 հուշարձան, որը բաց երկնքի տակ ամբողջ Հայաստանում, ուրեմն 1700 հուշարձան չկա, չեմ ասում եկեղեցիների մասին, շենք շինությունների մասին եմ ասում, բաց երկնքի տակ։ Մի դրամ ներդրում չի արվել հուշարձանների պահպանության հետ կապված Գյումրի քաղաքում, մի դրամ։ Ես կարողացել եմ տալ մարդկանց, մարդիկ այսօր որ ինչ որ տեսնում եք վերականգնված, անհատներին ենք տվել, որից մեկն էլ մենք ենք վերցրել ու վերակառուցենք, ենք, կառուցում ենք, դրա համար մեղադրանք են առաջադրել, զարմանալի է, ինչ է խոսում ես, դատախազը այն օրը խոսում, երեկ խոսում էր։ Ես զարմանում եմ, որ չգիտի, որ մենք իրավունք ունենք այդ գույքը վաճառելու։ Հատուկ ցանկ կա, այդ ցանկը գրված է, որ այդ ցանկի միջի գտնվողները չի կարելի վաճառել։ Բայց այդ ցանկի մեջ ինչ որ մենք տվել ենք, ոչ մի նմանատիպ շենք շինություն չկա, այսինքն եւս քաղաքական պատվեր։ Մի խոսքով, Սողոմոն իմաստունն ասում է. Տեր Աստված, տուր ինձ քո գահակից իմացությունից, որ կարողանամ արդար մարդուն արդարի տեղ դնել, վատին վատաբանել։ Այո, միայն Աստծո գահակից իմացությունից պիտի լինի իշխանին, թագավորին եւ մնացածին, որպեսզի կարողանա ինքը ղեկավարել։ Լավ իմացեք, շատ դժվար է դա, բայց եթե Աստված օգնում է, գիտեցեք, որ անհնարինը հնարավոր է դառնում։ Ուրեմն Բերձոր եկեղեցում, Լաչինում, կա Սուրբ Հարություն եկեղեցի, որտեղ պատին գրված է. «Թաղեցյալ լինիմ, բայց ոչ խոնարհիմ, արժանապատվությունը ոտնահարելով մեզ խաղաղություն պետք չի»։ Սրանք որ այսպես գիշեր ցերեկ խաղաղություն, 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 խաղաղություն։ Ով չի ուզում խաղաղություն։ Բայց այս ձևի խաղաղություն ես երբեք իմ տեսակը չի ուզում։ Եվ ես գիտեմ, որ մենք բոլորս, մեր նախնիները, մեր պապերը, գլուխը կախելով, թուրքին վիլայետ դառնալով, մենք այդպիսի խաղաղություն երբեք չենք ուզում։ Ես չեմ պատկերացնում, որ հայոց ազգի մեջ 10% կամ 15% նմանատիպ մարդիկ լինեն։ Այո, կան, որ այրունը թուրքից է սերված, մոնղոլից, պարսիկից, կան այդպիսինները։ Եվ ես մի անգամ, մի երկու անգամ ասել եմ, երբ որ Էջմիածինում պատարագ էր մատուցվում, ուրեմն պարսիկ թագավորը թե բանը մեծամեծներից մեկը մտնում է ու դադարում է պատարագը, ասում է. «Ձեզանից եթե որևիցե մեկը դառնա պարսկական կրոնին, ես իրեն Պարսկաստանում մոգպետ կնշանակեմ»։ Եվ երեք սկուտեղով այդ բրլանտներն ու ոսկիները ներս են բերում, ասում է. «Սա էլ նրան նվեր կտամ»։ Պատարագամատույց վարդապետը գայթակղվում եւ ասում է, թե ես կդառնամ ձեր հավատքին։ Լռեց պատարագը, կաթողիկոսը այսպես սուզված, ասեց. «3 օր ժամանակ տվեք, ես ասեմ գայթակղության պատճառը այս երիտասարդի»։ Այս Շահն ասում է. «Գալիս եմ երրորդ օրը»։ Կաթողիկոսը դարավ հոգևորականներին, ասեց. «Բոլորդ պասուցում պահեք, 3 օր անսվաղ եւ խնդրեք Տիրոջը, որ ցույց տա գայթակղության պատճառը այս վարդապետին»։ Եվ երրորդ օրը 30-40 հոգևորականներ նույն տեսիլքն են տեսնում, եւ նույնը տեսնում է կաթողիկոսը։ Բոլորը գալիս են կաթողիկոսի վեհարանի մոտ եւ ասում են. «Վեհափառ, տեսիլք ենք տեսել, վեհափառ»։ Ասում է. «Ի՞նչ է»։ Ասում է. «Գերեզմանը բացվավ, վարդապետի մայրը ելավ ու ասեց. «Վեհափառ, փախեփախի ժամանակ մի պարսիկ զինվոր ինձ բռնաբարեց, նրա հայրը պարսիկ է»։ Այո, եթե այսօր որևիցե մեկը ուզենա, որ Հայաստանը դառնա թուրքական վիլայետ, եթե որևիցե մեկը ուզենա, որ հայոց ցեղասպանությունը երկրորդական պլանների մեջ լինի, եթե որևիցե մեկը ուզենա, որ Արարատ սարը Նոյ նահապետի, որ Նոյը Նախիջևանեց Նախիջևանի գավառը, եթե ուզենան հանել, այո, դրանք այրունը պետք է ստուգվի անպայման։ Նա հայ տղա չի կարա լինի։ Մարդիկ կան ծնվել են տանջանքի համար։ Մարդիկ կան ծնվել են տանջելու համար։ Մարդիկ եկան ծնվել են տանջվածներին օգնելու համար։ Դրանցից մեկը ես եմ։ Հովհաննես Թումանյանի խոսքերն եմ ասում։ Երջանիկ է այն ազգը, որի առաջնորդները բարեպաշտ են, իշխանները հայրենասեր, քահանաները իմաստուն, դատավորները արդար, ցավոք սրտի, ուսուցիչները առաքինի, ծերերը խրատատու, երիտասարդները ջանասեր, խրատի թանգարան։ Ինձ ասում են, թե ավականիները ոտք կպահեն, պետությունը ամբողջությամբ ՔՊ-ի ձեռքում է, ոնց ես աշխատելու, ինչ պիտի անես։ Ես երբ որ եկա այս ու կյաս այստեղ նստած է, մի ավականի չունեի այն ժամանակ, բոլորը իրանց ավականիներն էին։ Պայմանավորվում էին, գալիս էին, սիրուն ավականիները խելացի, տեսնում էին ճշմարտությունը, գնում էին ու փառք Աստծու 13 տարի աշխատեցինք։ Ինչ եմ ուզում ասել, եթե ոչ Տեր շինե ըստունն, ինանիր վաստակին շինողք նորա, եթե ոչ Տեր պահե ըս-քաղաքն, ընդունայն տքնին պահաբանք նորա, աստվածաշնչյան խոսքերն են։ Խոտան են այն հոգիք, որ ընտրվին արծաթով, խոտան են այն հոգիք, որ ընտրվին արծաթով։ Ուրեմն, դա 2006 թվականից բոլորի աչքի առջև եղել։ Երբեք մեկը չի կարող ասել, ես փող եմ տվել ու ընտրվել եմ։ Մի հատ մարդ չկա այս հայոց ազգի մեջ։ Բայց մենք տեսանք, թե ինչ է տեղի ունեցել։ Գոնե գլխները կախեն, ձեն չանեն, ամոթով մնան։ Բոլորս գիտենք, թե ոնց է եղել, ինչ է եղել, բոլորը նայեցին լրատվականից բռնած ամեն մարդ գիտե, թե ինչ ձևի են այդ ձայները կորզել։ Եվ ես շատ չեմ ուզում խորանալ, բոլորդ լավ գիտեք, բոլորդ լավ գիտեք, թե դրսից, ես ճիշտ ասած, գիտեի, որ պիտի 4000 կեղծիք անեն, դրսից բերած այդ շենքերը որ կան, բայց շենքերը չկան, տեղերն էլ գիտենք այդ շենքերի։ Ես մտածել էի, որ 72 ընտրական տեղամաս կա եւ ամեն տեղ 50 հոգի պիտի ընտրեին, դրսից եկածները։ Ախր Քյալակի լեզուն են խոսում, Երևանի լեզուն են խոսում, ընդհուպ Սլաբոդկա թաղամասը մենք անգիր տուն առ տուր կինեն, մարդիկ են եկեք, ասենք ով են այս մարդիկ։ Խոսեցնում ենք, փախտում են, չեն խոսում, լեզվից ուզում ենք հասկանալ։ Մի խոսքով, իրանք դարձրեցին մոտավորապես ամեն տեղամասը 100 հոգի, եւ դրա համար 8200 հոգի դրսից եկածներն են քվեարկել։ Չեմ ասում մնացած գումարները, ընդամենը 2000-2500 ձայնի մասին է խոսքը, այստեղ իրանց ձայները, լռվեն, ձեն չանեն, լռվեն, ձեն չանեն։ Հակառակությունը եւ թշնամությունը կործանում է երկիրը։ Տեսեք, մենք Սրբազանի հետ ոնց այսպես գրգախառնվեցինք։ Իրոք ճիշտ է ասում, մենք տարբեր հայացքների ենք, բայց համարձակ ենք։ Բայց հանուն քաղաքի, հանուն հայրենիքի, հանուն մեր եկեղեցու, հանուն մեր հավատքի, ես գիտեմ, որ մենք կարող ենք մեկս մյուսի ձեռքը համբուրել, հավատացեք։ Ինչքան էլ լրագրողները ուզենան, այսպես ուզենան կռվցնել, բան, սեպ խրել, չգիտեմ ինչ անել, բայց չի լինի դա, որովհետև մեր նպատակը ինչ է, քաղաքը կառուցել, շենացնել, մարդիկ մեզ են սպասում։ Այ հենց դրա համար պետք է անպայման միասնություն լինի։ Միասնություն լինի, եթե հանկարծ ոտ պահելոցի եղավ, անպայման ժողովրդին կտեղեկացնենք, ժողովուրդը տեղյակ կլինի։ Ինչքան էլ ոտ պահեք, չեմ ցանկանում, չեմ ցանկանում։ Ով հետևիցս ընկել է, պրոբլեմ է ունեցել տիրոջով, հավատացեք ինձ։ Այնքան բաներ կա, չեմ ուզում ասել։ Ես մեղքում եմ, հավատացեք, մեղքում եմ, դուք չեք պատկերացնում, թե ինչ կարևոր բան է։ Մի րոպե չեմ կասկածում, այս ասեղի քտի չափ չեմ կասկածում, որ կա հարություն, որ կա Աստված, հիշեք սա։ Եվ այս ամեն ինչ որ հիմա եղել է, որ ես եկել այստեղ նստել եմ, սա մարդկային խելքի բան չէ, սա միայն Աստված է արել։ Սա մարդու բանով չէ, քաղաքական այդ պոլիտոլոգները բաներ ինչ որ ասում են, խոսում են, սա միայն Աստված է արել, հիշեք, հավատացեք։